մի ձևակերպում լինի, որ ռևանշ չի լինելու Հայաստանի կողմից։ Ես կարծում եմ, որ խաղաղության պայմանագիրը հենց նրա մասին է, որ ինչ որ ռևանշներ չեն լինել։ Եթե պետք է ռևանշ լինի, ապա այլ ինչ խաղաղության պայմանագիր, սա մեկ, եւ երկրորդը պետք է մենք ինք կարծիքով հասկանանք, որ եթե ուզում ենք Հայաստանի Հանրապետությունը ամրապնդվի տևական ժամանակ, երկար ժամանակ, այստեղ պետություն, պետականություն լինի, անկախություն լինի, ապա այդ ճանապարհը ուղիղ անցնում է հարևանների հետ երկխոսության միջոցով, եւ խաղաղության պայմանագիրը որքան անհրաժեշտ է իրենց, նաեւ այդքան անհրաժեշտ է մեզ, եւ ելի եմ կրկնում, ինձ համար այդ պայմանագիրը նրա մասին է, որ այստեղ տևական ժամանակ, շատ երկար ժամանակ խաղաղություն լինի, եւ ինձ համար այդ ձևակերպումները, որպես այդպիսին, անընդունելի են, այդ չի լինելու, որովհետեւ շատ տրամաբանական է, որ չի լինելու։ Իսկ ասում են, պահանջում են, բայց ո՞ւր եք պահանջում են, ասում են երաշխիքներ տվեք, ձևակերպումներ արեք։ Որովհետեւ կրկնում եմ, խաղաղության պայմանագրի կնքումից հետո ես պատկերացնում եմ այսի միջավայր Հարավային Կովկասում, որը բերելու է բոլոր մակարդակներում ինտեգրացիաների եւ նաեւ ոչ միայն խաղաղության, այլ նաեւ տնտեսական հարաբերությունների զարգացման, բարգավաճման, կենսամակարդակի էական ավելացման եւ այս շարունակ, այսինքն սա մի, եթե մենք այդ ձևակերպումները, որոնք որ կա, այս նշանակում է, որ իրենց պատկերացած, այսինքն մեր պատկերացած խաղաղությունը նման բան անգամ իմ կարծիքով չի։ Իսկ ինչով է պայմանավորված այդ դեպքում նրանց վախերը։ Ես չեմ կարող ասել, եթե հարցը իրենց պետք է ուղղեք, ես կարող եմ ասել այն նա մասին, ինչ որ մենք ենք մտածում, ինչ որ ես եմ մտածում, եւ ես մտածում եմ, որ այո, նման բան չի կարող լինել, այսինքն խաղաղության պայմանագիրը նրա համար է, որպիսի այս տարածքում լինի խաղաղություն։ Եվ գիտեք, մի քիչ պետք է տրամաբանորեն շարժվեք, եթե Հայաստանը հայտարարի, որ ինքը ռևանշի է պատրաստվում, դա ուղիղ ճանապարհ է Հայաստանի Հանրապետություն չլինելու։ Եվ ասում են, չենք հավատում, կլինեն ուժեր արտաքին, որոնք Հայաստանում կհրահրեն այդպիսի տրամադրություններ եւ այդպիսի բառապաշար, որովհետեւ այդ ուժերին պետք չի, որ Հայաստանի Հանրապետություն լինի։ Ուրիշի ձեռքով շագանակ հանելու քաղաքականությունը շատ տրամաբանական է այդ ուժերի համար, եւ մենք չպետքա դառնանք գործիք երրորդ երկրների ձեռքում։ Կլինեն Հայաստանում մարդիկ, որոնք տարբեր ճորոմաբանություններով հայրենասիրական այդ բառապաշարն առաջ կտանեն, բայց այդ գործընթացը մենք տեսել ենք ինչ է տեղի ունեցել, ինչպես է տեղի ունեցել, եւ այդ պրոցեսները, երբ որ այդպես հայ ժողովրդին տրամադրում են եւ չտրամադրություններ են առաջ բերում, վերջում միայնակ ենք թողում, ասենք օրինակ տեղի ունենում Վանի, ասենք ինքնապաշտպանություն, տեղի ունենում 1.5 միլիոն մարդու զոհ, ցեղասպանություն, տեղի ունենում մարդկանց հայրենազրկում իրենց պատմական բնորանից, այդ փակցիկլից մենք պետք է դուրս գանք։ Ո՞ն նկատում եք արտաքին ուժերը։ Կներեք, էլի, իսկ այսինքն քննարկումներ, այդ օրինակ քննարկումներ չեն ընթանում, այո, այն ինչի մասին, որ խոսում է, պահանջում է Բաքուն, որ պետք է լինի հստակ երաշխիք, պետք է լինեն ձևակերպումներ։ Կա հիմա բանակցային գործընթացում նրանց այս պահանջի բավարարման որոշակի այսպես գործողություններ։ Ես այդ մասով տեղեկատվություն չեմ տիրապետում, բայց ես կարող եմ ասել, որ անտրամաբանական է ինչպես այդպիսի պահանջ դնելը, այդպես էլ անտրամաբանական կլինի, չգիտեմ, մտածել, որ այդպիսի բանը լինելու, որովհետև մենք անկեղծ ենք, դա անտրամաբանական համարում խաղաղության պայմանագրում։ Ես այդպես այդպիսի բան չասեցի, ես ուրիշ բան ասեցի։ Ես ասացի անտրամաբանական այդպես մտածելը, եւ անտրամաբանական է ընդհանրապես խաղաղության պայմանագիր կնքելուն, պատրաստելուն զուգընթաց մտածել ռևանշի մասին։ Այսինքն ռևանշի մասին մտածող ժողովուրդը չի կարող կնքել խաղաղության պայմանագիր։ Ռևանշի մասին մտածող ժողովուրդը, հասկանու եք, այդ մենք մեր ժողովրդին դնում ենք բավականին արդեն հասունացել է, կներեք։ Դա շատ կարևոր բան է, որովհետև հասկանալ է, հասկանալ Հայաստանը ռևանշի դրամատրություններ չունի, պատմությունից հետո, տեսեք, աշխարհը հասկանում է, որ
revanșii masin, iete voroșele în Hayastana vedeasneng, Hayastana a fost un cenini, e că hosan revanșii masin. Nu ne-am stărat să ne revanșim, este nevoie mai mult de 100 km opusă. E drang Hayastani Hanrapetyun Taratskneren. Da revanși, da ուրիշ բան է. Da Hayastani Hanrapetyun Taratskneren. Եթե դրանք մենք դա փորձենք իդվել, դա ռևանշ չի դիտարկվել։ Ասում եմ, դա ռևանշ չի։ Խաղաղության պայմանագիրը նաև այդպիսի հարցերի պիտի պատասխանի։ Պարոն Պապանյան, 32 գերիների վերադարձնելու մասով ինչ-որ նորություն կա, իսկ այն երբ է վերադառնալու,